Իսրայելական կամիկաձե դրոններն արտադրող ընկերությունը ստիպված կլինի կանգնել դատարանի առջեւ արցախի տարածքը թիրախավորելու 3 հայ զինտարայողի վիրավորելու մեղադրանքով 4 տարի ձկված քննությունից հետո մեղադրանքի առաջադրվել Iron Optics ընկերությանը եւ դրա 3 բարձրաստիճան աշխատակիցներին Քրգորձը 2017 թվականի է, բայց ցարացվել էր Իսրայելի պաշտպանական ռեկովորացիան համար հարցի զգայուն լինելու եւ այն պատճառով, որ IronOx-ը կարող էր ընդունել Մեղքը խուսափելով հրաապարական անհարմար տվյալավորունից, որին հավանաբար մասնակցելու էին ականատեսներ արտասահմանից։ 2017-ին սկանդալային բացահայտումներ, որ Իսրայելական ընկերություն՝ Իրանոթաչուները, Ադրբեջանի վաճառելու համար Ադրբեջանի պահանջով կամիկադզեներով հիրախավորել է Արցախի հայկական դիրքերը։ Իսրայելու մանոթաչուների արտադրությունն ու վաճարկը կարգ արկելում է կենթանի թիրախների դեմ փորձարկումները։ Հարաբարակային անհարմար դատավորություն չի լինի, որովհետև իսրայելական մեդիան մեգադրանքի մասին դուրը հայտնում է մեծ աղմուկով, բայց ինֆորմացիոն բլոկադայով։ Հրատվամիջոցներից մեկը բացատրում է, դատարանն արքելել է մանրամասներ հրապարակել։ Մյուսը բացահայտում է, թե ինչու է դատարանն արքելել։ Գործին առնչվող մանրամասները գախնի են պահում յենթադրաբար այն պատճառով, որ կամ գնորթը մի երկիր է, որի հետ Իսրայելը հատուկ հարաբերություններ ունի, կամ մանրամասները կարող են վնասել իսրայելական անօթաչուների վաճառքի գործարքներին։ Նույնը հայտնած իսրայելական բոլոր парբերականներն նակնար ակնարկում են, որ խոսքը հենց ադրբեջանական սկանդալի մասին է, հիշեցնելով, որ իսրայելական այս ընկերության անօթաչուների հայտնի կարևոր եւ զգայուն միջազգային գնորթը ադրբեջանն է։ Անկերությունն է հերքել է մեղադրանքը, հայտարարելով երն իրականացրել է միայն գնորթը 2019-ին Հայաստանը խոցել է ադրբեջանի իսրայելական դրոններից մեկը ապացուցելով որ այն արտադրել է Aeronoautix-ը այդ ժամանակ միջազգային ռազմարտунаաբերական սկանդալի ֆոնին չխայտարակվելու համար իսրայելի պաշտոնական նախարարությունը որոշեց կասեցնել Aeronoautix-ի 3 բարձրաստիճան պաշտոնյաների այդ թվում գլխավոր գործադիր տնօրենի արտահանման լիցենզիաները արգելելով նրանց արտասահմանի գնորթների հետ բանակցելու ողործ արգ կընքել բայց քննությունը չավարտած Այդ ժամանակ Իսրայելի պաշտանությունական նախարարությունը վերանայեց իր որոշումն ու ճեղարկեց այն։ Երկու շաբաթ անց Իսրայելական ընկերությունը հայտարարեց Ադրբեջանի հետ 13 միլիոն դոլարի պայմանագիր ստորագրելու, ապա Ադրբեջանում ներկայացծություն բացելու մասին։ Անի Ավետյան, Ժամլարատվական։